ծառայության ժամանակ եմ ստացել, երբ այդ հակառակորդի սպային շակերտավոր ասած դիրքային հարվածում իրան որ խելոք չէր պահել, ոչնչացրել ճանապարհեցինք իրանց տուն։ Զորամասի հրամանատարը 1800 հոգանոց զորամասը Սարահարապարակում հավաքելուց հետո հպարտության խոսքեր ասեց, որոնք ես չեմ մոռանում, ու ցավով եմ այս մեկը տալու։ Սա չի կարա արժեք ունենա այն պարագայում, երբ որ Արցախի հանձնման օրը սեպտեմբերի 19-ին, ինչ էին դրան այդ լաբուբուն, այդ Վահան Կոստանյանը ստանում է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշան։ Երբ որ բացենք մեդալները, արդեն կամ ինչ արժեզրկումը որտեղից է գալիս։ Ամեն գերատեսչական մեդալի վրա գրած է 6322։ Սա նշանակում է, որ ինքը 6322-րդն է եղել ու նմանատիպ 30-ից ավել մեդալներ ու շքանշաններ կան, որոնք ընդհանուր գումարային թիվը հասնում է 100,000-ից ավել։ Իսկ եթե այդքան արժանի մարդիկ կային, ապա ինչու ենք այս իրավիճակում։ Հարգելիս, տեղեկացրեք, հետևները ծանր չի, եթե չեն մոտենում։ Պետք է գնա։ Այս գետնին դնելը ձեր ամոթն է։ Ձեր համակարգի ամոթն է։